Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ, ես Սյուզաննա Պետրոսյանը եւ իմ գործընկեր Հարութ Տեր-Դավիթյանը ներկայացնելու ենք հայկական վերածնունդ քաղաքացիական շարժման Լոս Անջելոսի մասնաճյուղի կողմից պատրաստված մեր հերթական հաղորդումը։ Շնորհակալություն, որ նորից ժամանակ եք տրամադրում դիտելու մեր հաղորդումը։ Ապրիլ ամսից սկսած առիթը կունենաք դիտելու մեր հաղորդումը AABC հեռուստակայանով երկու շաբթի օրերը երեկոյան ժամը 8-ից 9-ը։ Քանի որ մենք ներկայացնում ենք քաղաքացիական շարժում, մեր հաղորդաշարն էլ հովանավորվում է անհատ քաղաքացիների կողմից եւ եթեր է արձակվում առանց գովազդների։ Հայկական վերածնունդ շարժումը առաջի անգամ կազմակերպվել է որպես քաղաքացիական համաշխարհային շարժում եւ ունի մասնաճյուղերը Լոս Անջելոսում, Թորոնտոյում, Փարիզում, Լիբանանում եւ վերջերս նաեւ մեզ միացան Պրահայի եւ Մոսկվայի մեր սրտացավ հայրենակիցները։ Ինչպես տեսնում եք, հայկական վերածնունդի մասնաճյուղերը կայծակի արագությամբ ավելանում են։ Սպասվում է մոտ ապագայում նաև այլ երկրներում, որտեղ մարդիկ ինքնակազմակերպվել են եւ կիսում են մեր գաղափարները։ Հայկական վերածնունդ շարժման Լոս Անջելեսյան մասնաճյուղը սույն թվականին մարտի 27-ին երեկոյան 7:30-ից սկսած անցկացրեցին իր առաջին հրապարակային միջոցառումը Գլենդելի, Կալիֆոռնիայի պետական կենտրոնական գրադարանի հանդիսարանում։ Օրվա թեման ազատության հրապարակի այցներ Լոս Անջելես, ստեղծելով հեռուստական կամուրջ Լոս Անջելեսում բնակվող հայերի եւ Հայաստանի ժողովրդի առաջնորդների հետ։ Լեպլեցուն Դալիջի ոգևորված հայությունը անհամբեր սպասում էր Skype հեռարձակման կապով միանալու եւ ունկնդրելու Ռաֆի Հովանիսյանին եւ Ժիրայ Սեֆիլյանի ելույթները։ Երեկոյի բացման ընթացքում ներածական խոսքով հանդես եկան Լոս Անջելոսի հայկական վերածնունդ կազմակերպության անդամներ Գուրգեն Մխիթարյանը եւ Հակոբ Սադոյանը։ Նրանք ներկաներին ծանոթացրեցին հայկական վերածնունդ շարժման Լոս Անջելոսյան մասնաճյուղի կազմավորման դրդապատճառներին եւ առաքելությանը։ Այնուհետեւ հանդիսականներին բուրըն ծապարությունների տարապի ներքո ընդարձակ էկրանի վրա երևացին Ռաֆին ու Ժիրայրը, որոնք խանդավառ ու բուրըն ելույթներով Լոս Անջելոսահայ հասարակությանը ներկայացրեցին Հայաստանի արդիական իրավիճակը։ Երկու առաջնորդները շեշտեցին հայաստանյան ընթացիկ իրադարձությունների մեջ Սփյուռքի երանդագին մասնակցության բացառիկ նշանակությունը։ Նրանք առանձնահատուկ կերպով ընդգծեցին, թե սփյուռքահայության համար ինչպիսի եկան հրամայական է ակտիվ մասնակցություն ցուցաբերել Հայաստանում իրավական ժողովրդավարական պետության կառուցման պայքարի աշխատանքներին։ Այժմ կդիտենք հատված գրադարանի հանդիսասրահում տեղի ունեցած միջոցառումից։ Հայկական վերածնունդ շարժումը ստեղծվել է ծագումը վերջերս, բայց արդեն իր մասնաճյուղերն ունի Կանադայում, Ֆրանսիայում, Գերմանիայում, Լիբանանում եւ բոլորային երկրներում, որտեղ հայերը ինքնակազմակերպվել են եւ ասում են, որ մասնաճյուղեր կբացվեն շատ ավելի շատ երկրներում։ Ուրեմն մեր հիմնական նպատակներից մեկը դա աջակցել Սփյուռքի մաքսիմալ ներդրավածությանը Հայաստանի քաղաքացիական, քաղաքական, հասարակական և մշակութային կյանքին։ Ուրեմն նորություն ասած չեմ ինձ եթե ասեմ, որ տարիների հազարամյակների ընթացքում Հայաստանի պատմության ընթացքում միշտ շատ պասիվ է օգտվել բոլոր հնարավորություններից և ներուժից և դրա համար հսկայական մեջ երկրից հիմա վերածվում ենք միայն փոքր քարտեզ գրքերի, որտեղ որ նույնիսկ ԱՄՆ-ը տարածքի վրա հնարավոր չի գրել։ Ազատ ազատության համար տեսեք, մենք մեր նախին մայրաքաղաքին տվել ենք լիրիկականան 1132 համար Ֆոսկանի մասին է։ Բայց ստիս եթե մենք հայերը անիմ կավզեին 1001 երկրով բուխային 100 երկրեցին, մենք դրանից ավելի պակաս քրիստոնյա չէին դառնում։ Բայց մնացած այդ դեպքում մնացած մարդկային և ֆինանսական ներուժը կարելի է ներդնել դիվանագիտական ոլորտում, կրթական ոլորտում, բանակը բազմացնել, չգիտեմ, պատերը
պարիսկների վարտակներ, և հիմա մենք ունենան մի գուցե ոչ այդքան լիրիկական անվանման, բայց ոչ ավերակ և ռեալ տարածք, որը կներ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ուրեմն, դրանից ընդամենը 100 տարի է անցել մոտավորապես, և մենք հիմա անում ենք նույն սխալը։ Ունենալով Սփյուռքի բավական ծանրակշիռ քաղաքական կշիռ, այդպես ասած, Հայաստանի Հանրապետություն դրանից կամուրջ օգտվում է շատ մասամբ։ Ունենալով Սփյուռքի մշակութային դժվարություններ ուժը, այսօր Հայաստանի Հանրապետության հերթապետության հերեկված է քաղաքական սիրիալներով, որ գիտես ինչ արդեն համակարգ են ուզում թողում են այսօր հասերենդին և վաղվա այդ հասերենդին։ Ունենալով Սփյուռքի հզոր ֆինանսատնտեսական գործոնը, այսօր Հայաստանի ավտակին պատկը անցել է 4 միլիարդից։ Այդ պատկը մնալու է մեր հետքին, մեր թողներին։ Հայկական վերածնունդ Փարիզի մասնաճյուղը ապրիլի 6-ին 2013 թվականին երեկոյան ժամը 7-ին նաև կազմակերպեց համացանցային ուղիղ բացառիկ հանդիպում Ռաֆի Հովանիսյանի և Ժիրայր Սեֆիլյանի հետ Երևանի Ազատության հրապարակից։ Հայկական վերածնունդի Լոս Անջելոսի մասնաճյուղը ապրիլի 7-ին ժամը 5-ին կազմակերպեց ցույց հայկական հյուպատոսության առջև կոչ անելով համայն հայությանը միանալու մեր պայքարին, որպեսզի սատար կանգնենք Հայաստանի քաղաքացիների պահանջներին և անսասան կերպով կանգնենք նրանց կողքին։ Մենք չենք կարող անտարբեր լինել մեր Հայաստանի քույրերի և եղբայրների մակարումների նկատմամբ։ Մենք խիստ մտահոգված ենք մեր հայրենիքի ապագայով։
Մտահոգված ենք ամբողջ հայության իրավունքների համար մարտնչող մեր քաջարի ակտիվիստների ու անվախ քաղաքացիների ճակատագրով։ Մենք իլուր աշխարհի մեր անվերապասերը հայտնում ենք առ Հայաստան, առ արդարադատություն, առ ազատություն և առ Հայաստանի խիզախ քաղաքացիների իրավահասարություն։ Մենք ուսուսի տված կանգնած ենք Հայաստանի քաղաքացիների կողքին։ Թող մեր ձայնը հնչի միասնական, հստակ և հնչեղ, քան երբևէ։ Մենք բոլորս միասնաբար պայքարելու ենք միասնական ապագա կերտելու համար։ Կդիտենք հատված այժմ այդ երեկոյից։ Բոլորդ ինձանից լավ գիտեք, թե ինչու ենք այստեղ։ Ամեն մեկը ինքն է որոշել, չնայած կոչ է եղել գալու, բայց ամեն մեկը ինքն է որոշել, թե ինչու և ժամը քանիսին և ինչի համար այստեղ պիտի գա և ինչ անի։ Սեփական ժողովրդի դեմ իրենց շղթայազերծած անօրենություններն ու դալանը բարդգելու համար այսօրվա հանցագործ իշխանությունները պատրաստ են քծնելու և նվաստանալու օտարբերություններու խորամանկ միջնորդներուն ու թիրորդներուն առջև։ Ուզենք հայտնել մեր անվերապահ սերն ու հիացմունքը Հայաստանի քաչարի քաղաքացիներուն ու մեր պահանջը, որ Անան Կարյանն ապրիլ ազատ, արդար և օրենքի քերագայության ապահովված երկրի մեջ։ Հարազատներ, միացեք մեզ, եկեք ուսուսի տված թիկունք կանգնենք Հայաստանի ժողովրդի արդար պայքարը։ Պահանջենք, որ հարկանի անօրգանն ու քմեն հանրապետության նախագահի անդորը անցնելով ժողովրդի ընտրյալին։ Թող մեր ձայնը հնչի միասնական, ճիշտ ու հզոր, հանրապետության երբեք։ Միացյալ ուժերով պայքարին օգուտ մեր միասնական ապագայի կերպան։ Դարին եմ ձեզ, մեր ժողովրդի։ Բրավո։ Ուրեմն տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության իշխող էլիտան զրկել է Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիների, որ ովքեր ապրում են Հայաստանի տարածքի դուրս, ընտրելու իրավունքից։ Ուրեմն այդ ընտրելու իրավունքը տրված է սահմանադրության կողմից։ Ուրեմն հոդված 30, որպեսզի բառ բաց չթողեմ, կարդամ այդ հոդվածը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության հոդված 30. Հայաստանի Հանրապետության 10 տարին լրացած ցանկացած քաղաքացի ունի ընտրելու և հանրավարտային մասնակցելու, ինչպես նաև անմիջականորեն և կամքի ազատ արտահայտությամբ ընտրված իրենց ներկայացուցիչների միջոցով պետական կառավարման և տեղական ինքնակառավարման մասնակցելու իրավունք։ Ինչպես տեսնում եք, Հայաստանի Հանրապետության տարածքում չապրելը որևէ խոչընդոտ չի ընտրելու իրավունքի համար։ Սակայն, որպեսզի ավելի հեշտ լինի վերարտադրվել, որպեսզի ավելի հեշտ լինի ժողովրդին պահել են վիճակում, որ վիճակում հիմա որ պահում են։ Իրավունքը վերաբերվում է բոլորիս։ Հարցեցակոն, դուք պատրաստ եք ձեր իրավունքին դեր կանգնելու։ Այո, ինչ պիտի բացատրեց, քանի անգամ որ հաշկնա իրենց ուղեղը մտա, ինչ կնշանակի ազատություն դեպ դեմոկրատիա։ Ուրեմն այսքան առաջիկ Պերանդոտ Քոսպայի և չհամարձակվիս հայ ժողովրդի մասին խոսալու։ Իսկ Սերժ Սարգսյանի մեկ բան կսեմ, օրերդ հաշված են։ Բարեկամներ, ինչպես հասկանում եք, զարմանալի չի, որ Հայաստանի քաղաքացիները իրենց դժգոհությունն են հայտնում, դա բոլորովին զարմանալի չի։ Եթե այդպիսի բաներ է կատարվում, իրենք պետք է հասկանան, որ ժողովուրդը ասելու է այն, ինչ մտածում է։ Բայց անցնենք առաջ, այդ մեր մտածումները ասելուց հետո մի մոռացեք, մենք մի շոր բան պիտի անենք էլ։ Ուզում եք արեք ինքնուրույն, ուզում եք կազմակերպություն ստեղծեք, ուզում եք միացեք մեր կազմակերպության նման կազմակերպության, ձեր ընտրությունն է, ինչպես ուզում եք արեք, բայց եթե տանը մնաք, ոնց որ ընտրությունների մեր ձայնը կտրեցին, մենք այստեղ ոչ մի բան չենք կարող անում անել, բայց մնացած հարցերում մենք կարող ենք, ինչ անենք, ոնց անենք, գիտեք, ասեք, չգիտեք, միացեք ուրիշներին, լսեք իրենք ինչ են ասում, միայն թե արեք, կազմակերպության մեջ կլինեք, իրար ընկերորի կանեք, մեր կազմակերպության հետ կլինեք,
ընտրությունը միայն եւ միայն ձերն է, ու դուք ունեք ընտրություն։ Բարեկամներ, ապահով Հայաստանի մասին էլ խոսք եղավ։ Դե գիտեք ինչ դեպքեր են տեղի ունեցել։ Գիտեք Պրոշյանի գյուղապետի մասին, որը մենք համարում ենք դա տերորի ակտ, համարում ենք դա պետության դեմ կատարված քայլ, և համարում ենք այսօրվա իշխանությունների բացիթողության հետևանք։ Ես չգիտեմ ով է արել, բայց եթե գիտեմ, որ ներկա իշխանություններն են այդ վիճակը ստեղծել, որ ինչ-որ մեկը գանի։ Այնպես որ, բարեկամներ, ես առաջարկում եմ ձեզ մեկ րոպե լռությամբ հարգենք Հրաչ Մուրադյանի հիշատակը։ Հարկելի հերոստատի դողներ, ինչպես կտեսնեք, մենք կարճ հատվածներ միանգրցանք ցեզի ցուցադրել, որտեղ այնքան նյութ ունինք մեր մոտ, որ ստիպված ենք գտրադել ադոնք, բայց գլխավոր մեր մտահոգություններն է, որ այնտեղ հայտնեցինք մենք, և անգամին համար ևս ուժենք շեշտել այստեղ, որ հայկական վերածնունդ շարժումը դարբեր մոտեցումներու շարժումն է, տեսակ այնտեղ, որ գկաչալերենք մենք մարդոց, որքան իրենց մտահոգությունները հայտնեն։ Ընդհանրապես անցնող տասնամյակներուն վարժ եղածենք մենք հրամաններ ստանալու վերերեն, և չենք կրծած ապահովել ժողովրդային մասնակցությունը մեր որոշումներ առնելու մեջ։ Ուրեմն հայկական վերածնունդ շարժումը այս է, որ գործի ունենալ, այս նոր մտածողությունը, նոր մտածելակերպն է, որ գուզե դարաձել ժողովրդի մեջ, որտև մանավանդ մեր նման փոքր ժողովուրդներու բարակային շատ վտանգավոր է ամեն հույսը տնել մի քանի անհատ ղեկավարներու վրա։ Այդ անհատ ղեկավարները կարելի է շատ թյուրությամբ վերացնել, գաշարել և այլն և այլն, բայց երբ ժողովուրդ մգա ղեկավարի մեջին, և այդ ղեկավարը առանցին չէ, ուրեմն շատ ավելի դժվար է հաշիվի նստել այս ժողովրդին հետ։ Այդ մտածելակերպը, այդ մտածողությունն է, որ մենք կուզենք քաչալերել, և ուրախ ենք հայտնելու, որ արդեն իսկ զանազան երկիրներու մեջ աշխարի այս մտահոգությամբ լցված մարդիկ իրար քով եկած են, և այս շարժումներն է, որ կստեղծեն ամեն մեկը իր շրջանի մեջ։ Հիմա Սյուզաննան ցեզի պիտի խոսի, թե Ֆրանսայի մեր մասնաճյուղը ինչպիսի ցույց մկազմակերպեց դարձյալ, քանի օրեր առաջ։ Ուրեմն մեր Փարիզի մասնաճյուղը ապրիլի 7-ին ժամը 5-ին նույնպես կազմակերպել էր տոնախմբություն և դատապարտության ցույց Հայաստանի դեսպանատան առջև։ Եվ նրանք ներկայացան հետևյալ հայտարարության Facebook-ի էջում։ 2013 թվականի փետրվար 18-ին Հայաստանի ժողովուրդեն կողմէ ընտրված և օրինական նախագահ Ռաֆի Հովանիսյանի Երևանի մեջ նախագահական պաշտոնի ստանցման խորհրդանշական արարողության զորակցելու և դատապարտելու համար անհամար փաստված ընտրակեղծիկներով ինգ-զինգ նախագահ հրճակող հանցավոր վարչակազմի թեկնածուին, կոչ կնե բոլոր հայերուն, որոնք այլևս չեն ընդունիր զեղծարարության հիման վրա ընտրված նախագաներուն, և կուզեն ունենալ իսկապես ազատ, անկախ և ժողովրդավարական հայրենիքը, մասնակցիլ այս տոնախմբության և դատապարտության ցույցին։ Եկեք խուրնրամ ձեր հարազատներով, ձեր երեխաներով, Հայաստանի և Արցախի դրոշակներով։ Եկեք ոչ ասելու համար այս ռեժիմին և ապօրինի իշխանություններուն, և այո ասելու համար նոր որակի ժողովրդավար պետության կերտմանը։ Այժմ դիտենք փոքր հատված։
համար գնացը էինի լայլելով ջաններով ջան էինի լայլելով Ուրեմն երկու պարատեմ մեր հայկական վերածնունդի ժապացության կանի մարդիկ կան, որ նոր են և չենք դեր ով ենք ինչ եմ, երկու պարով պատադրեմ։ Հայկական վերածնունդը քաղաքացիական շարժում է, որ գնպատակակվե սադարել Հայաստանի մեջ ճշմարիտ ներկայությունական ճարավարության և օրենքի գերիշխանության առաջացմանը։ Ան հետամուտ է Սպիրկի կողմէ առավելագույն անձնարարության երաշխավորելու համար ապահով, հզոր ու պարգաված հայկական պետությունը։ Շարժման մասնակիցները դհավատան, թե այս նպատակին կգրնանք հասնել զուտ ճանապարհներով։ Առաջին, Սպիրկի վերակազմակերպումը, այնպես բարելավելով անոր մարդկային ներուժի օգտագործումը, որ օժանդակի Հայաստանին հաղթահարելու ներքին և արտաքին մարտահրավերները։ Հայկական վերածնունդ միջազգային շարժման ներկայացուցիչները իրենց խորին ցասումն ու վրդովումն են արտահայտում Շուշի առանցքի գումարտակի հիմնադիրներից մեկի Պոհիտա անդամ Բրոշկյանի համայնքի գյուղապետ Հրաչ Մուրադյանի ըսպանության առնչությամբ և իրենց ցավակցությունն են հայտնում ըսպանված ազատամարտիկի ընտանիքի անդամներին և մտերիմներին։ Լինելով Սիրիայից ներգաղթած ընտանիքի զավակ, Հրաչ Մուրադյանը հայոց պատմության էջերում իր հերոսական պայքարի գնի կտրեց ոչ մի անորպես արցախյան հերոսամարտում աչքի ընկած անհատ, այլև որպես հայրենիքի նվիրված քաղաքացի գյուղապետ, որը պայքարում էր հայրենի փոքրիկ հողագնդորը պահպանելու և շնացնելու համար, որի անգաշար քաղաքական հայացքների կորզունեության և դիրող իշխանությունների դեմ ըմբոց սիրտի համար ներկա հանցավոր համակարգի ներկայացուցիչների կողմից նրա ռեկավարած փոքրիկ համայնքն անվանել էր դաշնակցական որջ։ Նա հաջախը ստիպված էր արժանացման քնալ գիրող քրեա օլիգարխիկ վարչակազմի ամորինությունների հետ, փորձելով որպես ճյուղապետ անաչար և արդարացի մոտեցումներով լուծել իր վստահությանը հարձակված գյուղի առօրյա դժվարի խնդիրները։ Ազատամարտին են ընկավ ոչ թե պատերազմի ընթացքում թշնամու կողմից ստացած ընդագիծ, այլ դարձավ ներքին նենք ցավակցության նշանակեր։ Ներկայիս իշխանության կողմից հրճակված ճակերդյալ ապահով Հայաստանում գնալով նոր ծափ են ստանում դնդեցական համսավոր մենաշնորային մոտոցկությունները քաղաքացիներին բռնությունների ենթարկելու անբաժիշտ դեպքերը, անհատի ազատազրկման և քաղաքական ստանությունների համաճարակը, և այս ամենը կատարվում է քրեական դար բարունակող վերնախավի կողմից խրախուսվող օրենքի առջև անավասարության և մտածանալության լիակատար փաստակայության մտնորդում։ Հայկական վերածնունդի ներկայացուցիչները Հայաստանի կառավարող իրավապահական մարմիններից բանջարկում են փաստահայտել ազատամարտիկ Հրաչ Մուրադյանի ըստվանության մանրամասները։ Ուրեմն հարկելի հեռուստատեսողներ, ինչպես գրեցնեք, Ֆրանսիայի մեջ էլ նույն մտահոգություններն են, և այնտեղ, ուր որ ազգասեր մարդիկ իսկապես որ մտահոգված են իրենց հայրենիքով, իրենց աբակայով, չեն գրնար այսօր անդարբեր մնալ այն բոլորին, որ կկատարվի Հայաստանի մեջ։ Գլսենք մենք, որ մարդիկ կսեն, թե մենք պատերազմական վիճակի մեջ ենք նաև, գրնա այս պատահիլ, այն պատահիլ, բայց
Այսօր 22-23 տարվա անգախ Հայաստան մոնինք եւ որ գնայինք թե ուր գերտանք մենք այս տարիներու ընթացքին հստակորեն պիտի տեսնենք թե մենք շիդակ ընթացքի մեջ չենք երբեք դժբախտաբար եւ մեծակույն օրինակները ասոնց առաջին հերթին արդակախտն է երբ ավելի քան 1 միլիոն մարդ գարդակախտե իր հայրենի երկրեն կնշանակե որ սխալ բան մը գա այդտեղ դժբախտաբար ըստ Սերժ Սարգսյանի վերջերս տված մեկ հարցազրույցին գսե որ Հայաստանի մեջ երկու հերուստագայան կա որոնք միշտ ժխտական լուրեր կներկայացնեն բայց չէ սերանտին որ անտին դասնյակներով ուրիշ հերուստագայաններ կան լրատվամիջոցներ կան որոնք այսպես ասած իրական իբր թե պատկերը կներկայացնեն բայց ժողովուրդը հստակորեն կտեսնի որ այդ պատկերը ճիշտ պատկերը չէ so երբ որ դասգայան այդ դեսալգեդը կներկայացնեն եւ միայն երկու գայան կներկայացնեն իրական պատկերը կարելի չէ այ բանել այդ երկու գայանները միայն որ ժխտական լուրեր կդարացեն փաստերը մեջտեղն է կարելի չէ այդ փաստերը քորքի տակ ավլել նետել ինչպես որ գսեն 1 միլիոն մարդ գարտակախտե Հայաստանը ավելի քան 4 միլիարդ արդակին բարդ կհավաքե Հայաստանին միայն հանքային հարստությունները միլիոնավոր դոլարները որ գյուրացվին քանի մը ընտանիքներու կողմէ եւ անդին ժողովուրդը կմնա անպատստպար դժվար վիճակի մեջ հայ ժողովրդի հայաստանի ժողովրդի ավելի քան 35% դժվար վիճակի մեջ է ինչպես կարելի է բացատրել այս բոլորը քանի անգամ մեզի նախագահական կամ խորհրդարանական ընտրություններու ժամանակ սվեցա վստահեցին մեզի որ Գյումրիի աղետի կոդի հասկացողությունը պիտի վերանա Գյումրիի ժողովուրդը պիտի առնվազն այդ դարրական դնային պայմաններ ունենա երթիկ ունենա իր գլխում վրա քանի անգամ խոստացվեցավ մեզի եւ ինչ պատահեցավ դակավին հազարավոր ընտանիքներ անպատասխար են այնտեղ կամ շատ խիղճ վիճակի մեջ կապրին իսկ մյուս կողմ գնայինք Երևան հյուսային Բողոդա, այսպես ասած էլիտար շենքեր, միլիոնավոր դոլարներ ծախսվեցան այնտեղ, որբեսի ինչ ունենանք դադարք հարգապաշիններ, ոչ այնտեղ ժողովուրդը դժվար վիճակի մեջ է։ Ուր են մեր առաջնահերթությունները։ Գհասկնանք որոշ չափով այնինչ որ կգադարվի Հայաստանի մեջ, բայց մեզի համար զարմանալի է նաև ըստ Թուրքի մեր ղեկավարներու հաստատված գազմագերբություններու որդեգրած ընթացքը։ Ուր են մեր առաջնահերթությունները ինչու համար չենք դեսներ ասոնք եւ իսկապես չենք գենար գողքին Հայաստանի ժողովրդին մենք զանազան մի քանի հատվածներ եւս ունենք շատ թիբուկ որոնք ուզենք ցեզի ներկայացնել բայց առայժմ գուզեմ այստեղ նշել թե հայկական վերադնունդի մոսկվայի մասնաճյուղունույնպես ապրիլի 7-ին ժամը 7-ին գազմագերբած էր վիդեոկոնֆերանս մը Ռաֆի Հովաննիսյանի եւ Ժիրար Սեֆիլյանի ինչպես նաեւ Արմեն Մարտիրոսյանի հետ։ Ինչպես կնկատեք, հայկական վերածնունդի 6 տարբեր մասնաճյուղներ արդեն իսկ իրարու հետ արդյունավետ գերբով կորցակցելով կրնան օրերու ընթացքին այնպիսի երեգոներ եւ ցույցեր գազմագերբել, որբեսի ճիշտ պատկերը ներկայացնեն ժողովրդին, թե ինչ կանցնի գտարնա մեր հայրենիքեն ներս։ Հավանաբար Սյուզանա ճիշտ է որ հիմա ընթերցեմ հետաքրքիր մեկ դերեգություն մայստեղ 20 տարեկան երիտասարդի մի կողմ է որ իսկապես ինձ համար քիչ մը հուզիչ էր այս մասին գարտալ եւ ուզեմ ցեզ բաժնեգից դարձնել նաեւ կամ Սյուզանա գուզեր ցուն այդ մեկը յա կընտրեմ ուրեմն այժմ կընթերցեմ 20 տարեկան Տիգրանի գրած նամակը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին եւ այս նամակը բաց նամակ է իմ անունը Տիգրան է ես ծնվել եմ Երևանում Արցախյան հերոսամարտում զոհված ազատամարտիկի ընտանիքում հայրս մահացավ հենց ծննդյանս օրը եւ մայրս դաժան ստրեսի պատճառով ինձ լույս աշխարհ բերեց ի ծնե կույր վիճակում։ Մանուկ հասակից իմ երազանքն էր դառնալ նույնպիսի մեծ շախմատիստ, ինչպես Տիգրան Պետրոսյանն էր։ Բայց ոչ թե նրա համար, որպիսի փառքի արժանանամ, այլ որ հնարավորություն ունենամ հպարտորեն բարձր պահեմ Հայաստանի դրոշը։ Ես երբեք չեմ տեսել, թե այն ինչպիսի տեսք ունի։ Սակայն երբ մայրս բերում էր Հայաստանի դրոշը, Եվ ինձ ասում էր, որ նրա համար զովել է իմ հայրը։ Իմ աչքերում արցունքներ էին հայտնվում։
Եվ ես այն հպարտորեն սեղմում եի իմ կրծքին, եւ քանի դեռ իմ սիրտը բաբախում է, ես պայքարելու եմ այդ դրոշի համար, ինչպես իմ հայրը։ Ամեն առավոտ ես արթնանում էի եւ հարցնում էի մորս, թե ինչպիսի տեսք ունի Կասկադը, Մոնումենտը, Օպերան, ինչպիսին է Երևանի երկինքը։ Մորս պատմածներով իմ մոտ ամբողջանում էր Երևանի պատկերը։ Եվ ես վստահ էի, որ մի օր կտեսնեմ իմ քաղաքը, իմ սեփական աչքերով։ Ուղիղ 1 տարի առաջ ինձ վիրահատեցին Գերմանիայում։ Վիրահատությունը հաջող անցավ։ Ես մի ամբողջ տարի ջանք թափեցի, որպեսզի ամբողջությամբ վերականգնեմ տեսողությունս և շուտ հասնեմ Երևան, դիտելու իմ երազանքների քաղաքը։ Ցանկությունից խեղդվելով, ես հենց օտանավակայանից մորս ստիպեցի ինձ տանել Մոնումենտ և ցույց տալ այն տեղերը, որտեղ կարելի է դիտել և զմայլվել Երևանով։ Գիտեք, Մյունխենում ինձ չէին սովորացրել, թե ինչ է աղբը։ Ես մորս հարցնում էի, բայց այդպես էլ չէի կարողանում պատասխան ստանալ, թե ինչու են դատարկ տարանները, շշերը կամ անձերոցիկները թափված քաղաքի կանաչ զգոտիներում։ Ինչու Երևանը նման չէ այն քաղաքին, որը ես նկարում էի իմ երևակայության մեջ։ Ես հասկացա մեկ բան, պարոն քաղաքապետ, չնայած այն բանին, որ ես կույր էի, ես տեսել էի ավելին, քան դուք։ Իմ երազած քաղաքը իմ համար ավելին էր, քան կյանքը, իսկ ձեր համար այն ընդամենը բիզնես է։ Ես նայում էի իմ քաղաքին սև ակնոցների միջով, բայց տեսնում էի շատ կանաչ գոտիներ և շատ վառ գույներ, իսկ դուք դիտում էիք քաղաքը ձեր աչքերով, բայց կանաչ գոտին ձեր համար բոլորովին այլ բան էր, այն ընդամենը թղթի և քարտեզի վրա, և ոչ այնպիսին, ինչպիսին իմ համար էր։ Ես ամբողջ օրը լալիս էի և չէի ուզում բացել աչքերս, ես ողբում էի և ուզում էի կրկին կուրանալ, որպեսի չտեսնեմ, թե ինչ է կարել դուք իմ սրտի քաղաքի հետ։ Ես տանը գտա հորը սպահած դրոշը և հասկացա, որ իմ հայրը ձեր նման խեղանդամ հրեշների համար չի զոհվել։ Ես հասկացա, որ ամեն երևանցու սրտում ապրում է իսկական Երևանը, այլ ոչ այն Երևանը, որ դուք եք այլանդակում, ամբողջովին լցնելով աղբով, փոշով և կիսականդ փողոցներով։ Եվ մեզանից յուրաքանչյուրը, ում սրտում ապրում է Երևանը, ում սրտում աշխարհի մայրաքաղաքը, պայքարելու է մեր երազանքների, մեր իղձերի, մեր սրտի Երևանի համար։ Դուք հավանաբար շատ կցանկանայիք, որ ես կոտրվեի և հեռանայի, բայց ես այդպիսին չեմ, ես կմնամ և կհաղթեմ։ Ես ուզում եմ, որ դուք իմանաք, պարոն Տարոն Մարկարյան, քաղաքը, որ դուք ղեկավարում եք, ձեր բիզնես պրոյեկտը չի, դա իմ երազանքների քաղաքն է, իմ տունը, իմ օջախը, և ես ձեզ թույլ չեմ տա այն ծախվել։ Իմացեք, որ քաղաքում, որ դուք ղեկավարում եք, ապրում է փոքր, բայց շատ ուժեղ մարդ, որ ցանկանում է, որ դուք կուրանաք, որպեսի ձեզ մոտ իսկական տեսողությունը մոտ կա։ Ամենայն ատելությամբ Տիգրան։ Այժմ իմ գործընկեր Հարութը կներկայացնի Լուրեր Գյումրիից։ Մենք այս ձեզի պիտի գարտանք առավոտ թերթի այս հատվածը Գյումրի են գրված տխտակցություն մնե։ Ինչու Գյումրին պետաքրական է, որ Երևանը փոլորովին դարբեր է, Գյումրին փոլորովին դարբեր է, և այս իմաստով սփյուր կնալ։ Բայց Գյումրիի ժողովուրդը, ուր հակառակ ամեն տեսակի կաշկանդումներուն իր ցայնը մեծամասնությամբ տվավ Ռաֆի Հովհաննեսյանին, ինչու, որտև անոնք հասան այն աստիճանին, որ այլևս գարիլի չէր հանդուրժել ավելին, սկացին իրենց մորթին վրա, թե այս վիճակը գարիլի չէ շարնագել, իրենք հետս հետ է ավելի դժվար վիճակներու կմատնվին, ադոր համար իրենց մեջ կարճությունը կդան իրենց ծայները դալու Ռաֆի Հովհաննեսյանի, հակարակ շրջանի քաղաքապետներու և այլ ընջնշումներուն։ Ուրեմն գարտանք, թե Գյումրիի ժողովուրդը ինչպես
guze ir harachiga ait oreru kailera arnel. Aprilie 7 aravodian, jam inugesin gyumretsinere jarankutyun gusaktsyan hamagirner, arvestaketner, nuynis tbrotsaganner, gyumru taderagan hrabaragits votkov jampangan tebi mayrakagak, votkov. Aprilie 9-i masnaktselu irents ndraz nakhakahi Ravi Ovanisyani yertmnagalutyan ararogutyana. Darikov amena poker masnagitsa Grigor Tsumanyana, ov sovorum e 11-rd tasaranum, asats: "Yes gnalu yem anbayman, masnaktsem Ravi Ovanisyani yertmana." Սերժ Սարգսյանը չի անցել նախագահական ընտրություններում, իսկ պաշտոնական թվերը դրանք ուղղակի նկարչություն էին։ Ես կարծում եմ, որ երթի ընթացքում մեզ կհետևեն, որպեսզի անշնորհքություններ չլինեն, բայց չեն խանգարի, ցույց կտան, որ նորմալ դեղ հասնենք։ Երթի նպատակը ավելի շատ ընդրագեղձիկի թեմ պայքարն է։ Գյումրեցիները շատերը ուզում են գնալ ազատության հրապարակ և գումար չունեն, այդպիսի մարդիկ ոտքով են գնում։ Մարդիկ էլ կան, որ ոգեշնչված, այսպես ասած Լենինագանցու տասիպի ինգած գնում են։ Գյուղերից ու մյուս քաղաքներից մեզ միացողներ հաստատ կան, Արտիկից, Մարալիկից, Դալինից։ Երթին մասնակցողներ, մասնակցող արվեստագետները, նկարիչները փոխանցեցին, որ պետք է ճանապարհին ստեղծագործեն։ Սա մի ամփոփ չէ, սա ուղղություն է, որը ավելի շուտ էինք մտածել, բայց չէինք բարձրացնել։ Միտքը գաղափարը մեր խմբի միջից է դուրս եկել, տարածվել, բայց մենք ուզում էինք, որ այդ ճանապարհը բռնենք, գնանք, ի նկատի ունենալով նաև, որ խոչընդոտներ կլինեն ճանապարհին։ Թող անվանենք նաև բողոքի ակցիա, բայց մեր խմբում կան արվեստագետներ, որոնք պետք է ստեղծագործեն։ Չնայենք, սա միայն բողոք, որ գնացինք բողոքելու, ինչ որ բան ապացուցելու։ Բողոքել կարելի է ոչ միայն ջչալով, կորալով, որ մենք եկել ենք այսինչ նպատակով, այլ ստեղծագործելով։ Թե երկու օրվա ընթացքում ինչ ստեղծագործություններ կլինեն, կտեսնենք։ Մեր արվեստագետները նկարելու են, ասաց մեր զրուցակիցը։ Երիտասարդ նկարիչներից մեկն էլ մեզ հետ զրույցում ասաց, որ առանց ստեղծագործականության դարի երկրում ոչինչ չի փոխվի։ Նշենք, որ երթի մասնակիցներին ոչ միայն եկել էին ճանապարհելու նրանց հարազատները կամ ծանոթները, այլ քաղաքի ոստիկանները։ Երբ երթի մասնակիցները թրոշակները ցերկերնին սկսեցին շարժվել քաղաքի փանուկ հատվածներով, գյումրեցիները դարբեր քնահատականների արժանացրեցին։ Ռիժկովի ջեմապողոցի մոտով անցնելիս հանդիպեցան տաքսու վարորդների, որոնք կատակեցին ասելով. «Էս ուր էսպես, Երևան, գոնե մի քանի պասաժիրներ, այսինքն ճամփորդներ հետները տարեք»։ Տաթավազության շենքի մոտ զարգալաճարները կորացին։ «Այդ հույսն էլ որ չլինի, ուրեմն գնանք ու քերեզմանոցում դեղ վերցնենք, այլևս անելիք չունենք»։ Ժառանգություն գուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը առավոտին հետ զրույցին ասաց, որ սա ժառանգությունը չի գազմագերբել, այն բացարձակ ինքնա գազմագերբված է։ Ուրեմն ապրիլի 5-ին տեղի ունեցած հանրահավաքում ելույթ է ունեցել պայքարի այս ամբողջ ժամանակահատվածում Ռաֆի Հովանիսյանի կողքին մշտապես կանգնած նրա որդին Կարին Հովանիսյանը։ Նրա ելույթը տպավորիչ և հուզիչ էր։ Այժմ դիտենք տեսանյութ։ Հայ ժողովուրդ, լսեք, հայ ժողովուրդ, ու ես ձեզ կպատմեմ մի մարդու մասին, ով գալիս է շատ հերուներից, ով ծնվել է մի աշխարհ հերու, ով սնվել է պատմություններով ջարդի ու պատերազմի, և ում մեջ արթնացել է մի մեծ սեր և հավատք և առաքելություն։ Իմ խոսքերը չընդունեք, խնդրեմ, որպես որդու Գովասանք ուղված իր հորը։ Այս մարդը այլևս իմ հայրը չէ։ Փետրվարի 18-ից արդեն նա պատկանում է ձեզ, նա պատկանում է պայքարին, նա պատկանում է պատմության։ Իմ հայրը արդեն կերպար դարձած մեր ազգային հեքիաթի կար ու չկար,
ով 25 տարի առաջ վերադարձել է հայրենիք, ով 25 տարի ապրել է ձեր մեջ և քայլել է ձեր մեջ, և ով իր վրա վերցրել է և զգացել է ձեր խայտարակ ցավը և սերը, այս մարդը, ում շատ հաճախ ծաղրել են իր սիրո համար, ես էլ եմ ծաղրել, բայց նա սիրել է, այս մարդը, ում հաճախ հեգնել են իր ժպիտի համար, ես էլ եմ հեգնել, բայց նա ժպտացել է, ու ի վերջո միգուցե շատերս չհասկացանք, թե ով է այս մարդը, այս ժպտերես զինվորը, և ինչ ա ուզում, և ինչի ա եկել, ես էլ շատ հաճախ չեմ հասկացել, բայց ես գտել եմ մի նամակ, գտել եմ մի նամակ, որը ճիշտո որ ասեմ տարիներ առաջ էի նկատել իր գրասեղանին, բայց վերջերս էր, որ համարձակվեցի բացել ու ընթերցել. Այս նամակը, որ 25 տարիների ընթացքում եղել է միշտ իր գրասեղանին. Մայիսի 26, 1970 թվական, սա Գասպար Հովանիսյանի վերջին նամակն է իր թորանը, 10 տարեկան Ռաֆին. Իզուր չէ, որ քեզ Ռաֆի անունը դրվեցավ. Կհուսանք, որ օր մնալ Մասիսի գադարին հայկական թրոշակը կբարձա. Ռաֆին! Ռաֆին մեծ դիպակիր էր, իր քրվածքներով Ռաֆին հայերին մղած է հեղափոխության թուրքերին թեմ, որ ունենանք մեր պատմական հողերը. Այսօր ունենք փոքր Հայաստան մը, բայց այն ամբողջը չէ, ձեր սերունդը իր աշխատանքով պիտի տիրանա մեծ Հայաստանին, ուր պիտի հավաքվին բոլոր հայերը. Եվ ես այս նամակը կարդալով հասկացա այն, ինչ որ դուք արդեն գիտեք, որ սա ոչ թե Գասպարի նամակն է Ռաֆին, սա ամեն մի հայ պապի նամակն է իր թորան, այս նամակը գալիս է պատմության խորքից, այս նամակը տեսել է կայսրություն և թագավորություն և պատերազմ և ցեղասպանություն, և այսօր տեսնում է ազատության հրապարակ, սա ժառանգությունն է հայի, սա պայմանագիր է, կնքված բոլոր սերումների միջև, որ ասում է մենք չենք հանձնվելու։ Այո! Չկասկացեք հայ ժողովուրդ, մենք պայմանավորված ենք պատմության հետ, մենք ժամադրված ենք ճակատագրի հետ, և այս նամակը, երբ ես բռնում եմ իմ ձեռքում, այս կերպարը նորից իմ հայրն է դառնում, և ես հասկանում եմ նրան,
Եվ հասկանում եմ, որ ունինա պատասխանատվություն ոչ միայն ձեր առաջ, այլ իր պապերի առաջ, ովքեր միայն կարող էին երազել այս ժամերի մասին եւ այս հրապարակի. Եվ ես ինձ լիազորված եմ զգում ասելու համար բոլոր կասկածողներին, որ այս մարդուն չեք կարող կոտրել, այս ժողովրդին չեք կարող կոտրել, այս երկիրը չեք կարող կոտրել, և չեք կարող կոտրել այս երազանքը, արյունոտ դարերից եկած այս հավատամքը, որի անունն է Հայաստան! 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 Շատ իմաստալից էին Գարին Հովանեսյանի խոսքերը։ Երկրորդ վիդեոմ ունինք, որ ցևով մը կան փոխճացնի այն ինչ որ Գարինը գսե դարբեր ցևով։ Ուրեմն քանի օրեր առաջ ապրիլի 5-ին Ազատության հրապարակի վրա լուսանգարիչ եւ փնաբահբան Իղիան Ներսիսյանը շատ կոնկրետ հստակ ցևով ներգայացուց Հայաստանի փնաբահբանական հարցերը եւ թե ինչ էին այն պատճառները, որոնք այսօր մեզի մեծ մտահոգություն կրնան պատճառել։ Ուրեմն, թիրենք նաև այդ տեսայերիսը և անգետք, եթե ժամանակ ունենանք, մենք որոշ վերլուծություններ գնենք այս երկուքի մասին։ Թիրենք ուրեմն այդ տեսայերիսը։ Ասում են, երբ չի մնում երկն ու ջար, խենթերն են գտնում հնար։ Ես ավել կան վստահ եմ, ամեն Հայաստանի մի ծար, մի սար ձեր սրդերում է և ձեր ոգում է։ Մեր Հայաստանը մեր բնության մեջ է։ Մենք դերն ենք մեր երկին ու դրանք լոգ բարերջ են։ Դրանք դրսևորվելու են ամեն մի գյուղացի իրավունքը պահպանելով։ 23 տարի շարունակ ստրգացրեցին մեր գյուղացուն, կտրեցին իրան մայր հողից, դարձրեցին հանքափոր։ Եվ ովքեր արեցին դրանք, մենք մատնացույց ենք անում, ոչ թե միայն մեր իշխանավոր կոչված խամաճիկները, երբեք, այլ միջազգայինները, ամբողջ քրեա օլիգարխիան, որ հետապնդում է մեր Հայաստանի ընդերքը, որի դերը դուք եք, բոլոր հայ ժողովուրդը։ Ես մի քանի օրինակներով եմ ուզում խոսալ, որ ես բոլոր ժողովրդին հստակ լինի։ Մենակ Թևուդի օրինակով 25 միլիարդ դոլար Հայաստանի Հանրապետության համար մնում է ընդամենը 100 միլիոն։ Ուր են գնում մեր թողերը։ Այսօր նման հանքափոր հանքատերերը ասում են, որ իրանք ապահովում են գործատեղ մեր գյուղացիներին, իրանք ապահովում են և խոպանչիներին հետ են բերում գյուղ։ Ինչ ալինելու մեր հանքափոր գյուղացի հետ 20 տարի հետո, ասեմ ձեզ, իջեք Սյունիք, նայեք Արձվանիկի բոչամբարը, Հայաստանի այսօրվա գործող ամենամեծ բոչամբարը, բացարձակ մերյալ կոդի, ոչ գյուղատնտեսություն կլինի այնտեղ, ոչ կարող եք ապրել։ Ինչ զարգացման մասին է խոսքը, երբ որ մի պետություն ընդունել է հանքարդյունաբերությունը իր գերագա ջյուղ։ Երբեք, ես վստահ եմ, որ մեր ժողովուրդը լինելու է արդար գյուղացի, լինելու է գիտնական և ոչ հանքափոր։ Վստահ եմ, բոլորդ գիտեք, որ Հայաստանը ամենահարուստ երկրներից մեկն է իր ջրերով։ Ինչ է կատարվում այսօր Հայաստանի մաքուր զուլալ ջրերի հետ։ Հանքերով կերտոտում են մեր ստորգետնյա ջրերը։ Իրենց ասած ծրագրեր հեքերով,
որ պատկանում են բոլոր օլիգարխներին, որոնց ամսական մինիմում 20-25000 դոլար եկամուտ է ապահովում, որտեղ աշխատում է ընդամենը 2 մարդ, ասում են այլընտրանկային հոսանք են ապահովում։ Եվ ինչ է կատարվում Հայաստանի ամբողջ գետերը դրվում են խողովակների մեջ, որ օլիգարխները նորից փող աշխատեն։ Այսօր Հայաստանում գործում է 140 ՀԵԿ, եւ իրանք ուզում են 170-ը դեր սարքեն։ Ինչ է նշանակում դա։ Հայաստանում ոչ մի մաքուր գետ չի մնելու։ Ես վստահ եմ, ինչպես Գետահովիտի գյուղացին Արթար դեր կանգնեց իր գյուղին եւ ասեց ես եմ, չնայած իրան ճնշում են այսօր, չնայած փորձում են վախացնել, սպառնալ, ոչ մի գետ սրանից հետո հեք չի դառնալու, որովհետեւ Հայաստանի գյուղացին այսու հետ գյուղացի եւ քաղաքացի ոչ թե ստրուկ։ Մի փոքր բան եւ ես կավարտեմ իմ խոսքը։ Մենք ինչի ենք այս օրի հասել։ Շատ պարզ մատնացույց եմ անելու բոլոր այստեղի ներկա ժողովրդին։ Հստակ է բոլորիդ համար, որ ոստիկանները այսօր պաշտպանում են պատվանդանները, ասելով, որ դա պատմամշակութային գոտող է։ Ինչի չեն պաշտպանում Մաշտոցի շուկան։ Որովհետև իրանք հրաման չունեն։ Այո, հիմա ավելի վառ ապացույց։ Հետևում կարծվում է ջազվեն։ Բոլոր օրինախախտումներով ոչ մի օրինականություն չկա։ Գետրոնի տարածքում շինարարություն է 20 օր խնդրել են քաղաքապետարանին, որ տարածքը այդ կապույտ պլաստմասի թուրքական ցելոֆանով փակեն, չեն արել։ Խնդրել են իրաց նախագիծը, չեն արել։ Երբ որ ես դիմեցի այս հարցից, ես հիմա հնչեցնելու եմ հրեշտակների փոխկնդաբեթ Արթուրին, ասելով ինչի՞ չեք կանխում հանցագործությունը, հարային տարածքը զավթում են հարությունից, ինձ պատասխանեց՝ դե ջազվեն է, ինչ անենք։ Ես կոչ եմ անում ոստիկանությանը, կոչ եմ անում պարոն Օսիմյանին եւ կնդաբեթ Մովսիսյանին։ Եթե դուք իսկապես մեր արտաշ ժողովրդի կողքին եք, մի նայեք դրա դերը ով է, ջազվենը, Միշիկնա, չգիտեմ ով է, կանխեք այդ ավորինությունը։ Եթե դուք չեք կանխելու, մենք ենք կանխելու։ Ես վերջում ուզում եմ իսկապես բոլորդ կորանք, մենք եք տերը մեր երկրի եւ Հայաստան։ Հայաստան! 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 Այժմ ներկայացնելու եմ հայկական վերածնունդ շարժման հայտարարությունը Հրաչ Մուրադյանի սպանության արդիվ։ Հայկական վերածնունդ միջազգային շարժման ներկայացուցիչները իրենց խորին ցասումն ու վրտովունքն են արտահայտում Շուշիի անանձնակի գումարտակի հիմնադիրներից մեկի Հոհիդա Անդամ Պրոշյանի համայնքի գյուղապետ Հրաչ Մուրադյանի սպանության առնչությամբ, եւ իրենց ցարապտությունն են հայտնում սպանված ազատամարտիկի ընտանիքի անդամներին եւ մտերիմներին։ Լինելով Սիրիայից ներգաղթած ընտանիքի զավակ, Հրաչ Մուրադյանն հայոց պատմության էջերում իր հերոսական պայքարի կնիկը դրեց ոչ միայն որպես արցախյան հերոսամարտում, աչքի ընկած անհայտ, այլև որպես հայրենիքի նվիրված քաղաքացի։ Գյուղապետ, որը պայքարում էր հայրենի փոքր հողակտորը պահպանելու եւ շնացնելու համար, որի անկաշառ քաղաքական հայացքների, գործունեության եւ տիրող իշխանությունների դեմ ըմբոստ դիրքի համար, ներկա հանցավոր համակարգի ներկայացուցիչների կողմից նրա ղեկավարված փոքրիկ համայնքն անվանվել էր դաշնակցական որջ։ Նա հաճախ ստիպված էր արճակատման գնալ տիրող քլեոլիգարխիկ վարչակազմի ապօրինությունների հետ, փորձելով որպես գյուղապետ անաչար եւ արտարացի մոտեցումներով լուծել իր վստահությունը հատկացված գյուղի առօրյա դժվարին խնդիրները։ Ազատամարտիկն ընկա ոչ թե պատերազմի ընթացքում թշնամու կողմից ստացած գնդակից, այլ դարձավ ներքին նենք տավադրության նշանակետ։ Ներկայիս իշխանության կողմից հրճակված ապահով Հայաստանում գնալով նոր թափ են ստանում տնտեսական հանցավորտ մենաշնորային ոտնձգությունները, քաղաքացիներին բռնությունների ենթարկելու անպատիժ դեպքերը, անհատի ազատազրկման եւ քաղաքական սպանությունների համաճարակը, եւ այս ամենը կատարվում է քրեական տար պարունակող վերնախավի կողմից խրախուսվող օրենքի առջև անհավասարության եւ պատասխանատվության լիակատար բացակայության մթնոլորտում։ Հայկական վերածննդի ներկայացուցիչները Հայաստանի կառավարող իրավապահական մարմիններից պահանջում են բացահայտել ազատամարտիկ Հրաչ Մուրադյանի սպանության մանրամասները
Եվ ընդգծում են, որ ոչրագործությունը, ինչպես նաև բազմաթիվ նմանատիպ հանցագործություններ, հանդիսանում են իշխող վերնախավի կողմից հրահարվող անօրինականությունների եւ անպատասխանատվության ներկայիս կարգավիճակի արդյունքներն ու հետևանքները։ Այս կանով, սիրելի հայրենակիցներ, ավարտում ենք մեր հաղորդաշարը։ Եթե ցանկանում եք ավելի մանրամասն տեղեկություններ մեր քաղաքացիական շարժման մասին, կարող եք փնտրել մեզ armenianrenaissance.org կայքում կամ մեր համապատասխան մասնաճյուղերի Facebook-ի էջերում։ Դուք նաև կարող եք մեզ հանդիպեք մյուս երկու շաբթի ABC կայանով ապրիլի 15-ին ժամը 8-ից 9-ը։ Հիշենք եւ հավատանք, որ մենք ենք միայն մեր ապագան որոշողները եւ ոչ թե մեկ այլ երկիր կամ ուժ։ Պայքարենք եւ ճանկթապենք, որ ունենանք մեր երազած Հայաստանը։ Բարի ջեր։ Հաջողություն։ Yeah.